Hristos Haryavi Merreloz, Orneale Harutyun Hristosi. Aprilie 24-in aspisi khoskerov ein mimyans vogchunum nayev mazunetsinere. Ait ore narankel ist avandutyi zatki segani shurd nshetsin Hristosi harutyan ore. Tsavok, mer shrjapatum derevs kan entanikner voronk dna hlanavorutyun chunen. Նրանք անսավակ, հաշմանդամ ծերերն ու ծայրահեղ աղքատության մեջ հայտնված մարդիկ են։ Երիտասարդական բանկի և մուշ առևտրի կենտրոնի համատեղ ակցիայի շնորհիվ 40-ից ավելի նման ընտանիքներ իրենց տոնական սեղաններին առաջին անհրաժեշտության և զատկի տոնը խորհրդանշող ծննդամթերքներ ունեցան։ Մարտունի կանանց համայնքային խորհուրդ հասարակական կազմակերպության կատարած ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ քաղաքում բազմաթիվ ընտանիքներ գտնվում են ծայրահեղ աղքատության պայմաններում, առավել ևս անօգնական վիճակում են անզավակ միայնակ ծերերը, հաշմանդամները։ Նկատի առնելով այս հանգամանքը, կանանց համայնքային խորհրդին կից գործող երիտասարդական բանկի անդամները որոշեցին մուշտ առևտրի կենտրոնի հետ համատեղ ակցիա իրականացնել, որը հնարավորություն կտար ինչ-որ չափով օգնել այդ մարդկանց, հատկապես զատկի տոնի կատարության օրը։ Ակցիան առաջին անգամ է կազմակերպում Մարտունում։ Նպատակ ունի ակցիան Մարտունու անապով ընտանիքներին փոխանցել ծնունդի որոշակի բաժին, որպես իրենք էլ կարողանան զատկի օրով, ոնց որ թեկուզ փոքր սեղանով հավաքվեն ամբողջ ընտանիքով միասին։ Նախորդին իր նմանությունեցող ակցիա իրականացվեց։ Նրանք նախապես պատրաստված գրությունով դիմում էին գնումներ կատարող այցելուներին, մի որոշակի գումարի գնումներ կատարել նաև անօգնական մարդկանց համար։ Պետք է ասել, որ այցելուներից շատերը ըմբռնումով էին մոտենում ակցիային։ Ընդհանրապես բարեգործական ակցիան դա միշտ էլ մարդասիրական քայլ է, և ամեն մարդ, եթե կարողանա մի բարեգործություն անել մի աղքատի, մի որբ երեխայի, մի կարիկավորի, մի հիվանդի օգնել, դրանով մենք իրար աջակից լինելով անդերս, վերջում բոլորս դառնանք երջանիկ։ Քանզի Աստված բոլորին հավասար չի ստեղծել, մեկին մի քիչ ավելին է կարողացել շնորհտալ, մեկին մի քիչ պակաս, բայց մարդիկ պարտավոր են իրար կողք կանգնել, իրար աջակցել։ Ես սիրով մասնակցեցի այս բարեգործական ակցիային, երեխաները նույնպես ողջունում են, ապրեն իրենք, որ իրենց ժամանակը ծառայեցնում են բարեգործության նպատակով, դա Աստված, որ կա մի ժամանակ, որ մեր երկիրը այնքան բարգավաճի, որ ոչ մի բարեգործության կարիք էլ չզգացվի, բոլորն էլ ապրեն բարգավաճ, երջանիկ, պայծառ ապագա ունեցող երկիր։ Մի քանի ժամվա ընթացքում բավարար քանակությամբ սննդամթերք կուտակվեց, մուշ առևտրի կենտրոնը ևս իր ներդրում ունեցավ ակցիային։ Առանձին անհատներ Արմեն Ավետիսյանը, Գագիկ Գրիգորյանը, Սևակ Մուսիկյանը մեծ քանակությամբ գնումներ կատարեցին։ Ակցիային անմասն չմնաց Արմանի տաքսի ծառայությունը, որը օգնեց ծննդամթերքի տեղափոխմանն ու բաշխմանը։ Ուրախ զատի գեղի։